Նշեցիք, որ 2020 թվականին 3 միլիարդ դրամ է նախատեսված, ընդհանուր քանի ընտանիք է մնացել, որ այս 3 միլիարդով արդեն հարցը կլուծվի, և քանի որ տարվա համար է գումարը, ենթադրում եմ, որ տարվա սկզբից արդեն հատկացումներ եղել են և աշխատանքներ տարվել են, կան արդեն արդյունքներ, որ հենց այս տարվա համար քանիսի հարցն է լուծվել։ Ուրեմն այդ 3 միլիարդ դրամը հատկացվել է 200 վերջին փուլի 229 ընտանիքի համար, մենք նշեցինք, որ այդ թիվը եթե հետագայում փոփոխվի դատական կարգով վերականգնածների հաշվին, բայց ֆիքսված 229 ընտանիքի համար է, աշխատանքները մեկնարկել են տարեսկզբից, ընդ որում մենք գիտենք սկզբում փաստաթղթավորման աշխատանքներն են, այսինքն ընտանիքների հետ պայմանագրերի կնքման և այլն, և բուն շինարարական, մենք արդեն համայնքներում ունենք տարբեր աստիճանի ավարտվածության շենքեր, այսինքն կախված պայմանագրի կնքումը որ պահին է եղել, մենք ունենք և ավարտված շենքեր, և բարձր պատրաստականության շենքեր, և ունենք, որ ավելի դեռևս նվազ պատրաստականության աշխատանքները ընթանում են, և ըստ պատրաստականության արդեն կհանձնվեն շահառուներին։ Եվ այս 229 ընտանիքի բնակարանային հարցերն էլ լուծելուց հետո կարող ենք ասել, որ 2008 թվականին մեկնարկած հերթացուցակում հայտնված ընտանիքների բնակարանային պետական ծրագիրը ավարտվում է։ Այո, մենք այսինքն ըստ էության այսօր էլ կարող ենք ֆիքսել, որ 2008-ին հաշվառված ընտանիքներից այն ընտանիքները, ովքեր շահառու են ճանաչվել, այս փուլի մեկնարկով մենք կարող ենք համարել, որ ֆինանսական հատկացումների և այլնի առումով մենք այսինքն ավարտական փուլում ենք գտնում ամբողջությամբ։ Ես ճիշտ շեշտեցիք, որ ծրագրի, այսինքն սա շատ կարևոր է այս շեշտադրումը, որ բացառապես այս ծրագրի շրջանակների մասին է խոսքը, որովհետև ամեն անգամ նմանատիպ հարցազրույցներից հետո քաղաքացիները, ովքեր ունեն բնակարանային խնդիր, թյուր ընկալում է որոշակի առաջանում, ովքեր բնակարանային կարիք ունեն և այլն, այսինքն ֆիքսում ենք, որ սա այո 2008-ին մեկնարկած ծրագրի ավարտն է, ի վերջո ավարտական փուլն է, որի ավարտման մենք կհամարենք, որ արդեն ծրագիրը լիովին ավարտվել է։ Եվ մի փաստել ընդգծենք, թե պատերազմական իրավիճակով, թե կորոնավիրուսով պայմանավորված այս պետական ծրագրի ֆինանսավորման հետ կապված փոփոխություն չի եղել։ Չի եղել, ավելին, որևէ, այսինքն նվազեցումներ չեն եղել, ավելին մենք կառավարության որոշմամբ ունենք ֆիքսած, որ գիտենք մենք, որ նմանատիպ շրջաններում նաև որոշակի ֆինանսական բեռի կարող է փոփոխություն առաջանալ շուկայական գների հետ կապված, շինարարության ապրանքների և այլնի առումով, մենք ունենք նույնիսկ ամրագրված, որ եթե լինի այդ ընտանիքների խնդրի լուծման համար լրացուցիչ ֆինանսավորման կարիք, պետք է ներկայացվի առաջարկություն և լրացուցիչ հատկացում կատարվի, այսինքն միանշանակ որևէ վերաբախշում չի եղել, որևէ նվազեցում չի եղել ծրագրի իմաստով, և այդ առումով իրոք կարևոր է, որ այս փուլերում մենք կարողացանք դա պահպանել այդ հատկացումները։ Նախորդ ժամանակաշրջանում